Քարաունջն ավելի հին է, քան բրիտանական Ստոունհենջը։ Օքսֆորդի համալսարանի գիտնականների խումբը քարաունջի տարիքը հաշվում է 12,000 տարի, մինչդեռ հնեաբանները 4,000 տարի են տալիս։ Հնագիտական արժեք ներկայացնող այս վայրում պեղումներն ու գիտական հետազոտությունները շարունակվում են, ու լավ աշխատելու դեպքում քարաունջը միջազգային գիտական աշխարհում կարող է լրջորեն բարձրացնել Հայաստանի որպես հնագույն քաղաքակրթություն ունեցող երկրի վարկանիշը։ Եվրոպայի ողբերգությունն այն է, որ նրա քաղաքակրթության հիմքում դրվել է ոչ թե հայկական, այլ հունական մշակույթը։ Գերմանացի գիտնական Հենրիխ Շլիմանի համոզմունքը անվիճելի է, հատկապես երբ խոսքը քարահունջի մասին է։ 7500 տարվա հնության ըստ Փարիզ Հերունու, իսկ ըստ Օքսֆորդի համալսարանի հայաստանյան արշավախմբի ավելի հնագույն պատմական արժեք ներկայացնող հուշարձանի տարածքում շարունակվում են գիտական պեղումներն ու հետազոտությունները։ Խմբի բացահայտումները ուղարկվել են Օքսֆորդ, այնտեղ արժանացել մեծ հետաքրքրության։ Օրերս բրիտանացի մասնագետների հետ տեղում կմեկնարկի հետազոտական աշխատանքը, որը կտևի մոտ 2 շաբաթ։ Գիտնականների խումբը համամիտ չէ հնագետների հետ, որոնք իրենց մեթոդներով քարահունջի տարիքը հաշվում են մոտ 4000 տարի։ Նրանք գտել են ոսկորներ, գտել են կերամիկա և թվագրում են այդ ոսկորներն ու կերամիկան 3900 տարով, բայց դա փաստորեն այդ կերամիկայի տարիքն է, ոչ թե կարույցի։ Ով ասեց, որ այդ կերամիկան հետո չի բերվել այդտեղ։ Օքսֆորդի համալսարանի հայաստանյան արշավախմբի գիտնականների հաշվարկով, որը հիմնված է մաթեմատիկական և աստղագիտական տվյալների վրա, քարահունջը մոտ 12,000 տարեկան է և շատ ավելի հին, քան բրիտանական Ստոունհենջը։ Քարահունջն է ավելի հին, քանի որ բրիտները կառուցել են Ստոունհենջը ու բրիտները եկել են Հայաստանից։ Այս ամենի մասին միջազգային գիտական հանրությանը պատշաճ իրազեկելու դեպքում, ըստ հայաստանյան արշավախմբի անդամների, աշխարհում կբարձրանա հայ ազգի քաղաքակրթական վարկանիշը և Հայաստանը կհամարվի հնագույն աստղագիտական կենտրոն։ Տեսեք, Ստոունհենջ տարեկան մի քանի միլիոն մարդ է գնում, տոմսը 10-12 եվրո է Հունաստանում, ամեն մի քար, որ գտել են, որտեղ էլ որ գտել են, այդտեղ սարքել են թանգարան։ Մեր քարաունջում ոչ խառներ են արածացնում, կովեր են արածացնում, քար է կորցրել այդտեղ, շատ կարևոր մի քար, 95-րդ քարը կորել է, ու հավանաբար գողացել։ Հնագիտական արժեք ներկայացնող նմանատիպ հուշարձան կա նաև Արևմտյան Հայաստանի տարածքում։ Պորտասարը, որը աստղագիտական հաշվարկով կառուցվել է 12,000 տարի առաջ, աշխարհին ներկայացվում է որպես թուրքական աստղագիտական ժառանգություն, որպես Թրքիշ Ստոունհենջ, որը ցուցահանդեսներ է բացում Միացյալ Նահանգներում և Եվրոպայում։ Իսկ հայ գիտնականները, ովքեր կոչված են այս ամեն ինչը հետաքրքրեն ու անեն, չեն անում, ծպտուն չեն անում դրա մասին, չեն ասում, որ սա թուրքական չի, ընկերներ, սա հայկական է։ Լուսինե Մկրտչյան, Հարություն Վարդանյան, Հայլուր։